and peace to the region. Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը Եղեգնաձորում բացել է իր գլխամասային գրասենյակը։ Առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերը հայտարարել է, որ տարածաշրջանն արժանի է տևական խաղաղության և կայունության, հույս հայտնել, որ միասին կկարողանան նպաստել այդ նպատակի իրականացմանը։ Սահմանային իրավիճակը շատ հանգիստ է։ Մեր դիտորդները, որոնք ամեն օր շրջում են, չեն արձանագրել լարվածության աճ։ Ակնհայտ է, որ հանգիստ շրջան է։ Մենք ունենք 6 գրասենյակ ՀՀ-ում։ Մեր դիտորդները շրջում են ոչ միայն սահմանային գոտում, այլև դրան մոտ գտնվող համայնքներում ու բնակավայրերում, որոնք հակամարտության ազդեցությունն իրենց վրա են զգում։ Կարող եմ ասել, որ դիտորդների 1/3 մասը գնում է սահման, իսկ 2/3-ը համայնքներ։ Ռիտերն ընդգծել է, որ այս պահին դիտորդական առաքելության կազմում են ներկայացուցիչներ Եվրամիության անդամ 23 երկրներից, հավելելով, որ հնարավորություն կա, որպեսզի առաքելության կազմում ներկայացուցիչներ լինեն ԵՄ-ի անդամ բոլոր 27 երկրներից։ Առաքելության ընդլայնման հարցը կքննարկվի Բրյուսելում մինչև տարեվերջ, բայց ինչպես նախկինում ասվել է, այս պահին այստեղ տեղի ունեցող իրադարձությունների պատճառով այս առաքելության նկատմամբ քաղաքական մեծ ուշադրություն կա։ Խոսելով Հայաստանի Հանրապետությունում ԵՄ առաքելությանը երրորդ ոչ ԵՄ անդամ երկրների միանալու հավանականության վերաբերյալ հարցին, Մարկուս Ռիտերը հիշեցրել է, Կանադան է որոշում կայացրել միանալ ԵՄ դիտորդական առաքելությանը, իսկ եթե այլ երկրների կողմից ևս նման հետաքրքրություն լինի, ապա այդ հարցը կքննարկվի Բրյուսելում։ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավար Վասիլիս Մարագոսն էլ հայտնել է, որ հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատումը Եվրամիության հիմնական նպատակներից մեկն է։ Հոկտեմբերի սկզբին Գրանադայում տեղի ունեցած Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակներում Եվրամիությունը կրկին դատապարտել է Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ Ադրբեջանի ռազմական գործողությունը և ընդգծել է Հայաստանի և Ադրբեջանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության նկատմամբ հարգանքի անհրաժեշտությունը։ Մենք շարունակում ենք նվիրված լինել այս ջանքերին։ Մեր անմիջական ուշադրության կենտրոնում են Լեռնային Ղարաբաղի ավելի քան 100 000 բնակիչների մարդասիրական կարիքները, որոնք ապաստան են գտել Հայաստանում։ Դեսպանը հավելել է, որ ԵՄ-ն և Հայաստանը վճռական են ամրապնդելու իրենց կապերը, աշխատելով համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի և ԵՄ տնտեսական և ներդրումային պլանի ամբողջ ներուժը բացահայտելու ուղղությամբ։ Ռիտա Մնացականյան, Freenews, Ազատ լուրեր։